Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Վանի, Էրզրումի, Բիթլիսի ու Տրապիզոնի նահանգների տարածքները պատկանում են Հայաստանին, որով հետև armtime.am-ը գրում է. Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի ու Տրապիզոնի նահանգների տարածքները պատկանում են Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր, այլ որովհետև Սերգեյ Լավրովի հայտարարությունը Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է. Պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը, նշել է Լավրովը։ Ինչ վերաբերում է Թուրքիայի հանդեպ հողային պահանջներ ունենալուն, ապա եթե խնդրին տանք ճշգրիտ իրավական ձևակերպում, ապա մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլև պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը։ Նրա խոսքով տվյալ տարածքը որոշվում է ոչ թե պատմությամբ, այլև տարածքի հանդեպ առկա օրինական հայկական տիտղոսով։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ընթացքում ասել է Ռուսաստանի Դաշնության ԱԳ նախարար Սերգեյ Լավրովը։ Այսպես նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի ու Տրապիզոնի նահանգների համապատասխանաբար 63%, 66%, 100% և 75% տարածքը դե յուրե պատկանում է Հայաստանի Հանրապետության, ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր կամ ցեղասպանություն են եղել, այլ քանզի դրանք, չնայած Թուրքիայի կողմից դրանց 1920 թվականի բռնազավթմանը, առ այսօր կրում են Հայաստանի Հանրապետության իրավական տիտղոսը։ Տիտղոս, որը նախ 1920 թվականի ապրիլի 26-ին առավել քան 50 երկրների անունից ճանաչել են Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Իտալիան, ապա ԱՄՆ մեծ կնիքով և նախագահ Վիլսոնի ստորագրությամբ վերահաստատվել և ուժի մեջ է մտել 1920 թվականի նոյեմբերի 22-ին, իսկ հետո վերահաստատվել է Լոզանի 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագրի 16-րդ հոդվածով։